Oder ich schon hi, hi, hi. Ist grad gar nichts, wei. Oder wei, wei. Vai, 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 Ես ասել եմ, ապե, եթե հանգարծ, թե կտենոն իրանց հալա, ապե։ Ինչ ես ասել։ Հեջ, ապե։ Վայ, Vai, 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 vai. Also, I look it. Vai, vai. Is gar gar nichts, vai. Ara, vai. Nesti, Lörtchen, Nesti, Lörtchen. Nesti, komm, was geluch hat. Vai, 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 vai. Halle, lech, halle. Ja. Es spielt doch weg, letzte Ezel, Chanda, was sagt er. Ara, vai, vai. Vai, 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 vai. Ara, vai, vai. Կա ծերտը պրձավ։ Երտակ շարունակինք։ Արա լավ էլի մինաս, թո մնա եկուց էլի։ Արա վայ, վայ։ Կա ծերտը սկսվավ։ Ես գիշեր չկենա։ Արա վայ, վայ։ Իսկը կանից վայ։ Ամոս ես ինչ ես արկե, աբրի ամոն, աբրի ամոն, ազիս կեզ է գլծես, աբրի սորլծիս կեզ է գլծես, գնստի սացկուտ ես ամչոն։ Աբրի, աբրի, աբրի ամոն, դու լից ազիս ես էրտամ կիչուկ մայոն ես պերեմ։ Ասատող բերեն էլի։ Բալաբեք, ուտեն բուշկես ամեն մարդ չի մետնի։ Հարուպճան սախչոտքի է ապեր։ Հա, կարենն էլ դուրսնա կանգնած։ Հա, լսե, կարեն ետոր պովել բաղաք ու կաստոյ ացուտ ես, հեղա։ Հեղա։ Հավարուպճան։ Չէ ստեղ կանգնել, որապա։ դուրս է եկել մաքրոչ ընչ էի։ Եթե դու ինձ հիմա ասես, թե ով ակեզ է ստեղ կանգնեցրել ու ներսը ինչ ա կատարվում, արձակման թերթիկ կստանաս։ Մեկ այս հիմա մտնելու եմ ամեն ինչ իմ աչքով տեսնեմ։ Ոչ մեկ էլ չի կանգնացրել, պարոն փող կնդապել։ Լավ, դու գիտես, մինչև չասեմ ներս մտի չմտնես։ Լսում եմ։
Զայն չհանես։ Արային տղեն ինչ եղավ։ Տղեք ով կարա ասի, այս սեղանին ինչն է պակասում։ Սենց, հա, այս սեղանին ինչն է պակասում։ Այդ տղա, ես ձեզ չեմ զգուշացրել, որ քուն հրամանից հետո։ Պետք է քնել, չեմ ասել։ Ոգի չկերուխում ես կարկել ես տեղնորից։ Ես ձեմ։ Ոտ բշտիկյան եվ ալա։ Նա, ես ենք կարան ինդեղ կայնեց են գոր նայմ մարդ չգա ինքը։ Չեք կատարում, հա՞։ Զինվորական կանոնակարգը ձեր համար նշանակություն չունի։ Հենում պարկած դիրք ընդունել։ Պարոն փոխգնդապետ, 4 Վաշտի երթապահ կրտսեր սերժանտ Աղիկյան։ Դու սպասի, ես քո հետ հետո կխոսամ։ Վարժությունը կատարում եք առանց ընդմիջման։ Քուն հրամանից հետո զորամասում ոչ մի շարժ չպետք է լինի։ Բոլորը մի մարդու նման պետք է քնած լինեն։ Եթե զինվորը իրեն հասանելիք 8 ժամը չի քնում, նա հաջորդ օրը ի վիճակի չի լինի ծառայելու։ Էլ նրանից ինչ պահանջես։ Մարտունակ կլինի կիսաքուն զինվորը, Աղեկյան։ Ոչ մի կեր, պարոն փոխգնդապետ։ Իսկ մեզ պետք են ոչ մարտունակ զինվորներ։ Քո հետ եմ, Աղեկյան, մեզ ոչ մարտունակ զինվորներ պետք են։ Ոչ մի կեր։ Ուրեմն պետք է նրանց մարտունակ դարձնել։ Իսկ եթե նրանք գիշերները չեն ուզում քնեն, հետ ուրիշ բան։ Խնդրեմ, ես նրանց կարող եմ տալ այդ հնարավորությունը, որ գիշեր ու ցերեկ մարզվեն։ Կատարեն։ Արավայ, վայ։ Վայ, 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 վայ։ Գցնդին մեկ ես գիշեր։ Վայ, վայ։ Արա դե ասում էր մինից, գելից։ Մի բան գիտեր մարդը, որ ասում էր։ Այ աղբենյակ ջան, իմ մոտ արդեն ներվը տերյոպկայ է սկսում։ Տարեք ուրիշտը երկի գոնը մի երկու աշկ փագենք։ Վայ, ուշտել է։ Կարող եմ երացը։ Աբայ մինաս ջանանեց գորացին ես խեղճտղու սիրտը անգավ սպիրտի մեջ խեղտվեց։ Դոլը ձերդ կանրե, ու ապշը սաղըդ կանեք։ Մտացում ես էլ չի երկի։ Դոլը թող փորձը։ Չգիտեմ էլ ոնց եկավ հետևիցս բռնես։ Ինչ ես քեզիս էլ իմենակ դեմդ նայ, հա՞։ Բայց բոլոր կողմերն էլ նայում էի։ Կարեն, քեզի կկանգնեցնեն դեղ, որ նայես, որ մենք է հանգիստ բերտուջում երկուս նստի։ Ինչ կստացի, կստացի որ դու գնայես ու կանգ բռնեն։ Ինչ խասկնամ, Կարեն։ Արա վայ, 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 վայ։ Արա վայ, վայ, իսկականից վայ, արա վայ, արա վայ,
Ուղեղներս գցիր քացուտակ։ Արա վայ։ Լավելի վարուշ, լավելի վայ։ Իսկ գրանից վայ։ Աթեն, նեվը տելյոպկես կսեմ մոտս։ Վայ, վայ, վայ։ Գրանից վայ, վայ։ Վայ, վայ։ Իսկ գրանից վայ։ Արա վայ։ Հասո կանալս կոչը պերսո պերանս կոչը։ Վայ, վայ, վայ։ Արա։ Լավելի մինաս։ Ինչ լավելի ծո։ Իսկականից վայ։ Դե հիմա հաճելի է երկում է։ Վայ, վայ, վայ։ Ինչն է հաճելի։ Արա վայ։ Արա դեսի թարսա, չէ։ Ինչը մեր համար աննորմալ է, սրա համար նորմալ է, հա։ Ես իմ համար քնած երազում եմ իմ բանակի քեֆն է հիշել։ Ինչ վատեր որ։ Չնայած որ բանակ գնալու քեֆներ էլի։ Վայ, վայ։ Համբարձում։ Վարուժին գվերցես, կերտակ կատյորկա, ինչքան գուզես բանակի քեֆ կենես։ Եղավ։ Բայ քեզի բան, բայց այդ եկաագրե գատ են ջի վերցնեմ։ Երկու հատ կալոնկա կվերցնեմ, կթփստեմ ընդ է կլսեմ էլի։ Վայ, վայ մամա ջան, կյանքիս մեջ պետք է մի անգամ քնի։ Եղավ։ Արա վարուժ։ Արա մեռնեմ ձեր սալտին։ Դալե գոնե ուրիշ տետո երկելի։ Սաղ ուղեղից ինֆորմացիան չեն ճվավ։ Բացի արա վայ վայից ուրիշ ոչինչ բան չեմ հիշում։ Է լավ, այլի կակրա շատ լավ է, քեզ արդեն մեխակ կասենք։ Հեսա որ եկա դե բանակիդ քեֆն ու քասում կտիրալ այդ կանես, արա։ Դա վերջած է, գե ձենը չլսեմ։ Արա վայ, վայ։ Տղեկի, մայ սրան ոնց սկոճեմ։ Բերանով, գալխով, կոյկով սկոճի։